Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Ողջույն ցեզի սիրելի արածատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր քարաստորյա մեծ բահոց 6-րդ գիրագին է եւ կգոչվի Քալստյան գիրագի։ Քալստյան այս գիրագին իր մեջ սիրելիներ գներարե Քրիստոսի առաջին քալստյան եւ երկրորդ քալուստի խորհուրդները։ Տեր Հիսուս Քրիստոս Աստուծո որդին Փամն Աստված մարմնացավ, մարդացավ, ծնավ գադարելաբես աշխարհ եկավ մեր փրկության համար։ Քրիստոսի քալուստը լույս բերավ աշխարհի մեջ։ Մարդիկ, որ խավարի մեջ էին, հեթանոսներ, որ Աստված չէին ճանչնար, Քրիստոսով ահաբասիկ հաշտվեցան Տիրոջ հետ, հաշտվեցան Աստուծո հետ եւ դարձան Աստուծո որդեկիր զավակներ։ Քրիստոս իր քալուստով հույս ներշնչեց մեզի, հավիտենական կյանքի թուրը մեր դիմաց բացավ։ Եվ Քրիստոս, որ հարություն առավ ու երկինք համբարձավ, անիկա սիրելներ չհեռացավ մեզ մե, այլ մարդկային մեր բնությունը երկնային թռները հասցուց եւ խոստացավ ու ասավ. ահա շուտով դարձյալ գուքամ, ցեզի որբ չեմ թողուր, այլ գուքամ ու ցեզի գտանիմ հոն, ուր ես կգտնվիմ։ Եվ քրիստոնեական եկեղեցին, այսինքն հավատացյալները, թարերու ընթացքին սիրելներ, ակնկալույց կսպասեն Քրիստոսի երկրորդ քալուստին։ Որքանալ առաջին քալուստեն մինչև երկրորդ քալուստը այդ միջին ժամանակը երկար ժամանակ տվի մարդոց աչքին, սակայն հավատացյալին համար սիրելներ այդ ժամանակը շատ կարճ ժամանակ է։ Որքան մարդ հավատքով ապրի, այդ ժամանակ Քրիստոսի քալուստի այդ ժամանակը ավելի կմոտենա իրեն։ Եվ իսկապես Տերը մեզի սիրելներ աստարարեց, որ արթուն մնանք, չքնանանք։ Տեսանք մենք անցնող շաբաթներուն, թե ինչպես դնդեսի արագով, ծարայի արագով Տերը ասավ. այն է ճշմարիտ դնդեսը կամ ճշմարիտ ծարան, որ իր դիրոջ կացած ժամանակ արթուն կմնա եւ իրեն դրված բարդականությունները կգադարե եւ իրեն ծարայագիցներուն հետ սիրով գաբրի։ Սիրելիներ, ահավասիկ, մենք հիմա այդ դնդեսի վիճակի մեջ ենք, որ պետք է իրարու հետ սիրով ապրենք եւ սպասենք մեր Տիրոջ երկրորդ քալուստին։ Ով որ սիրելիներ Աստուծո հայացքին տակ գաբրի Աստուծո բադվիրաններուն մեջ են։ Եվ այնպես պետք է ապրենք, որ գարձեք այսօր վերջին օրն է։ Եթե մենք գիտնանք, որ այսօր մեր մահվան վերջին օրն է, ինչպիսի կյանքով պիտի ուզենք ապրիլ։ Անհոգ կյանքով, մեղսալից կյանքով, անօրեն կյանքով, թե ոչ ապաշխարությամբ, սրբությամբ, որբեսի երբ այս աշխարհին բաժնվենք, մեր օքին Տիրոջ դիմաց կանգնի։ Վստահաբար այս երկրորդ ձևով։ Ահա սիրելներ, Քրիստոսի երկրորդ քալստյան խորհրդին եւ հոգիով սիրելիներ սպասելուն մեջ մենք պետք է Աստուծո գամքին մեջ ապրենք, Տիրոջ հետ գալենք, Տիրոջ հայացքին տակ գալենք, որբեսի երբեք չշեղնենք։ Եվ հիշենք, որ Քրիստոսի երկրորդ քալուստը այլևս հավիտենական ճակատագիրը պիտի որոշվի յուրաքանչյուրին։ Դերը պիտի կա սիրելիներ թադելու համար աշխարհը։ Անոնք, որոնք իրեն հավատարիմ մնացած պիտի լան, Դերը զանոնք հավիտենական կյանք պիտի առաջնորդե։ Իսկ անոնք, որոնք դժբախտաբար մերժած պիտի լան Տիրոջ բադվիրաններու մեջ են ապրիլ, մերժած պիտի լան նույնինքն Դերը, անոնք հավիտենաբես պիտի թադաբարդվին եւ գեհենի գրագի մեջ այրին։ Եղբայրներ եւ քույրեր, Դերը եկավ, որբեսի մեզի հավիտենական կյանքի հրավերը տա։ Հրավերը մեր ցերքի մեջն է։ Մեզի կմնա ընդունել այդ հրավերը եւ այդ հրավերը ընդունելու համար պետք է Աստուծո գամքին մեջ են ընթանանք։
Եկեք Քալստյան այս կիրագի մեջ հավատքով սիրելներ ապրինք, մեր աչքերը ուղելով մեր Տիրոջ եւ սպասելով, որ դերը շուտով կվերադառնա ու մեզ այս աշխարհեն կփարսացնե դեպի հավիտենական կյանք։ Հոն, որ ինչպես հայտության քրկին մեջ դերը գսե, այլևս ոչ մահ կա, ոչ արցունք, ոչ հիվանդություն, ոչ պատերազմ, ոչ նեղություն, ոչ ձերություն, այլ այնտեղ դերը մեր աչքերեն պիտի չորցնե արցունքը եւ Տիրոջ ներկայությամբ պիտի ապրենք հավիտենապես։ Սիրելիներ, ինչպես մեծ բահոց անցնող գիրագիներուն ցեզի երկեցի, մեծ բահոց գիրագիներու հարց շարագանը զոր գերկվի միշտ մեր երկրորդ ժամերկության ընթացքին, որ կգոչվի առավոտյան ժամերկություն, այսօր ալ սիրելիներ պիտի երկեմ Քալստյան գիրագիի հարցը։ Երկու դարբերակ եղանակներ կան, առաջին դարբերակը լրի պիտի երկեմ, իսկ երկրորդ դարբերակը պիտի երկեմ առաջին դունը, կորցքը եւ 6-րդ վերջին դունը։ Ինչպես մյուս շարականները մեծ բահոց գիրագի օրերուն, այս շարականն ալ քրած է Սուրբ Ներսես շնորհալի հայրապետը։ 6 դուները կփաղկանա սիրելներ, իր խոսքը նախ Տեր Հիսուս Քրիստոսի գուղե, փանն Աստուծո, առաջին 3 դուներու մեջ եւ կփարավորե դերը, ապա մյուս 3 դուներու մեջ Դանիելի ուրեմն օրինակը գիշե թե ինչպես Դանիել մարգարեին հայտնվեցավ Քրիստոսի մասին, Դանիել ինք դեսիլներով դեսավ, թե ինչպես հինավուրցին դիմաց բերին Աստուծո մարդու որդին եւ իրեն հավիտենական թակավորություն դրվեցավ։ Լսենք ինչ կսե Սուրբ Հայրապետը։ Հոր անջարելի ձոցին մեջ ծածկված անքննելի ծնունդ եւ փան, Թուն որ հրեշտակներեն երգրբակվելով գփարապանվեիր, քեզ գփարապանենք մեր հայրերուն Աստվածը։ Թուն որ խոնարհապար աշխարհ իջնելով մեղքերու փոցը մարեցիր, ինչպես ժամանակին Փապելոն հնոցի մեջ իջար, քեզ գփարապանենք մեր հայրերուն Աստվածը։ Թուն որ ըստ նախակուշակ մարգարեներուն եկար խորուրդը լրացնելու զոր դնորինապար գադարեցիր մեր փրկության համար, քեզ գփարապանենք մեր հայրերուն Աստվածը։ Աստված մարգարեներուն Փերնով ասած էր, որ Մեսիան պիտի գար իր որդին, որբեսի մեզ փրկեր մեղքի քերութենեն, եւ դերը իրակորձեց այդ բոլորը։ Դերը օրտնեցեք եւ հավիտյան փառավորեցեք զայն։ Հոգին, որ Դանիել մարգարեի դեսիլքով Քրիստոսի երկրորդ գալուստին խորուրդ հայտնեց, հավիտյան փառավորեցեք զայն։ Հոգին իմացուց Աստուծո թեմ աբստամ 4-րդ ահեղ քազանը, զոր Աստվածորդին զորությամբ խորդագեց, հավիտյան փառավորեցեք զայն։ Սուրբ Հոգիով ներշնչված էր, որ Դանիել մարգարեն դեսիլքներ գուննար եւ դեսավ 4 կազաններ եւ դեսավ թե ինչպես դերը խորդագեց այդ քազանը։ Ան, այսին հոգին հավիտենական Աստված դեսավ քերոպիական աթոռ բազմած եւ որդին երկնքի ամբերով եկած։ Ուրեմն հոգին ներշնչեց Դանիելը, որբեսի դեսներ թե ինչպես հինավուրցը հավիտենական Աստվածը նստած էր աթոռին վրա եւ որդին ալ երկնքի ամբերով իր թիմաց եկավ եւ անոր դրվեցավ ամբողջ թակավորությունը, հավիտենական թակավորությունը դիրելու համար ամբողջ դիեզերքին վրա։ Հավիտյան փառավորեցեք զայն։ Սիրելիներ, նախ առաջին դարբերակը գերքեմ ցեզի, ուրեմն հարց թագեն եղանակով բարերը գսկսի, որ հանջարելի ձոց հորձածկյալ։ Հորնյալես դեր Աստված հարցն մերոց հորնյալ, փառավորյալ անուն քո հավիտյան, որ հանջարելի ձոց հորձածկյալ անքնին ծնունդ եւ փան եւ իրեշտագած երգրբակյալ
փարապանեիր ըստ քեզ փարեփանեմ Աստված հարցն մերոց որ խոնարհությամբ իջյալ աշխարհ շիճուծեր ըսպոց մեղած որպես երբեմ իփարենոն Imech hanotzin ըսկես փարեփանեմ Աստված հարցն մերոց որս նախացայն մարգարեից եգիրիրումն խորրտո զորդնորինապար գադարեցեր վասն մերոփրգությանս քեզ փարեփանեմ Աստված հարցն մերոց Օրտնեցեք ամենայն կորց դյարնս դեր օրտնեցեք Փարծարարեք ըզնա հավիդյան որ հայտնյաց հոգին դեսյամ թանիելի մարգարեին զմյուս անգամ քալստյանն Քրիստոսիս խորուրդ Փարծարարեք ըզնա հավիդյան որս չորրորդ կազան ահեղ զաբստամփյալն has դուձո Ձանույց պարծյալ զորությամբ Աստված օրդվույն Փարծարարեք ըզնա հավիդյան Փարքոր եւ օրդվո եւ հոգվույն սրբո այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն որ զինավուրց Աստված єդես նստյալ հաթոր կերոպե յագան և զորդիտ ընտամս երգնից եկյալ Փարծարարեք ըզնա Այժմ սիրելներ ցեզի գերկեմ երկրորդ դարբերակը, որ ավելի ծանր եղանակ է, բայց մի դերկեմ ցեզի առաջին դունը, կորցքը եւ վերջին դունը։ Օրնյալ ես Տեր Աստված հարցն մերոց օրնյալ փառավորյալ անուն քո հավիդյան որ հանջարելի
հորձած գյալ անքնին ձնունդ և պան և իրեշ դագած երգր բակյալ փարապանեիր ըսքեզ փանեմք Աստված հարցն մերոց օրնեցեք ամենայն կորզյան ըզդեր օրնեցեք փարծարարեկս նավի դյան Փարքոր և որդվո և հոգվույն սրբո այժմ և միշտ և հավիդյանս հավիդենից ամեն որ զինավուրց Աստված յետես նստյալ հաթոր գան և զորթիըն ամբերգնից եկնալ փարծարարեք դյան Եկեք սիրելներ փառավորենք մեր Տիրոջ սուրբ անունը եւ ակնկալույց սպասենք Տիրոջ երկրորդ գալուստին արթունը լանք աղոթենք մեղքերու մեջ շինանք կտեսնենք սիրելներ որ աշխարհը օրեօր գչարանա աշխարհը օրեօր գվադանա սիրելիներ Քրիստոսի երկրորդ գալուստը այսօր ավելի մոտ է քան 2000 տարի առաջ ապրող քրիստոնյաներուն համար հետևաբար եկեք սիրելներ հավատքով ապրենք սրբությամբ ապրենք իրարու հավատքի թևեր տանք իրար օգնենք հավատքի կյանքի մեջ որբեսի չշեղինք հավատքի ճանապարհեն եւ երբ դերը կա չգործընծնենք մեր անձերը կամ մեր հարազատները այլ ամենքը սիրելներ Տիրոջ ճամփաներու մեջ ենք ալենք եւ հավիտենական կյանքին արժանի լանք Աստված բոլոր մոլորյալներուն արթնություն տա Տիրոջ դառնան անհավատները որ դերը չեն ճանչնար դերը ճանչնան որովհետեւ դերը գուզե որ բոլորն ալ փրկվին ապաշխարեն եւ հավիտենական կյանքը ժառանգեն Աստված ծեր եւ ծեր ընտանիքներոնները կյանքի քիրքի մեջ արցնակրե եւ օրհնյալ եղեք Աստված ձեզ արադաբես թողորտնե բարի եւ օրհնյալ գիրագի ծեր բոլորին